Դու էլ ես երազում, չէ՞, որ քո երեխաները ստանան լավ կրթություն, բայց չգիտես ինչպես ապահովել դա ֆինանսապես։ Դու չես աշխատում, քո ժամանակը գնում է տունը պահելու, ճաշ պատրաստելու, երեխաների խնամքի վրա։ Կամ աշխատում ես, աշխատավարձը հազիվ հերիքում է սնունդին ու կոմունալներին։ Իսկ սիրտդ ցավում է, ի՞նչ կարող եմ տալ ես իմ երեխային։ Ես գիտեմ դա ինչ է նշանակում։ Դու ծույլ չես, դու թույլ չես, դու պարզապես չես տեսնում ելքը, բայց այն կա։ Ցանցային բիզնեսը հնարավորություն է վաստակել առանց տնից դուրս գալու, առանց ընտանիքդ թողնելու, լվացքի ու բորշի միջև կառուցել սեփական եկամտի համակարգ։ Սա վաճառքի մասին չէ, սա սովորելու ու կիսվելու մասին է։ Իսկ եթե դու օրեկան ունես մեկ ժամ, կարող ես սկսել այն։ Դու ուզում ես լավագույնը քո երեխաների համար, չէ՞։ Միգուցե ժամանակն է ցանկանալ լավագույնը նաև քեզ համար։